Քիշինյով, մենք քեզ սիրեցինք։ Թողնել Հայկին տատիկների մոտ ու թռնել երկրից իմ ու Գոռի լավագույն որոշումներից էր։ Խղճի խայծ զգում էինք ամբողջ ընթացքում, ահա որ շատ էինք կարոտում, բայց 4 օր առանց Հայկ անցկացնելը երեխայի առօրյայից կտրվել է, լիովին ազատ զգալու ու ինքդ քո, հենց քո, ոչ թե երեխայի ցանկությամբ շարժվել այն հաճելի, բայց մոռացված զգացողություններից էր, որը մենք նորից վերապրեցինք 4 անմոռանալի օրերի ընթացքում։ Հոգեպես թեթևացանք, ֆիզիկապես լիցքաթափվեցինք, նոր էմոցիաներ ու տպավորություններ ստացանք։ Լիքը մեր պես գժոտ մարդկանց հետ ծանոթացանք, կերանք, խմեցինք, պարեցինք, պարեցինք ու էլի պարեցինք։ Ճիշտ է, անընդհատ Հայկի մասին էինք մտածում, նկարները նայում ու մտովի գրկում ու պաչպչում, բայց ուրախ էինք, որ այս ճամփորդությունը միայն իմ ու Գոռի համար էր։ Հասկացանք, որ մի քանի օր առանց երեխա անցկացնելը ոչ միայն հնարավոր է, այլ նաև պարտադիր է ամուսինների համար։ Գոռի ուշադրության կենտրոնում միայն ես էի, իսկ իմ ուշադրության կենտրոնում միայն Գոռը։ Նոր երկիր, նոր քաղաք, նոր մարդիկ, նոր էմոցիաներ։ Սա այն էր, ինչ պետք էր մեզ։ Իսկ թե ինչպես Հայկը մեզ դիմավորեց 5 օր բացակայելուց հետո, ցույց կտանք հաջորդ ռիլում։ Բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք։